Վերջին մեկ տարում հայկական կողմը Արցախյան դեռևս առաջին պատերազմից հետո անհետ կորած համարվող 108 մարդու մարմին է փոխանցել Ադրբեջանին եւ դա արել է առանց նախապայմանների։ Իսկ անհետ կորած համարվող քանի հայ զինծառայողի աճյուն է փոխանցվել հայկական կողմին կամ արդյոք հայտնի է նրանց ճակատագիրը։ Առաջին պատերազմի ընթացքում ադրբեջանական կողմը ինչքան անհետ կորած ունի, դա 4500-ից մի քիչ ավել է։ Եվ հայկական կողմ ինչքան ունի, դա 750-ից մի քիչ ավել է, դրանք արձանագրված փաստեր են, եւ այդ փաստերը հնարավորություն են տալիս նաեւ հումանիտար նկատառումներից ելնելով լուծել նաեւ առաջին պատերազմից մնացած այդ չլուծված խնդիրը։ Իհարկե դա շատ կարեւոր խնդիր է, նաեւ ներառել երկրորդ պատերազմի ժամանակ անհետ կորածների խնդիրը ներառելով լուծել այս խնդիրը, ավելին անհետ կորածների շրջանակներում եթե կան նաեւ այլ պետական կառույցներից դուրս, տեղեկատվությունից դուրս գերեվարված զինվորներ, դա էլ կարելի է դառնալ հնարքման յուսա օպերատիվ բնույթի շատ կարևոր միջոցառում կարող է դառնալ, որտեղ ըստ էության կլուծվեն 90-ականներից մինչև երկրորդ պատերազմ եղած նմանատիպ խնդիրները, ներառելով թե անհետ կորածները, որոնց միջ կարող են լինել նաև գերիներ։ Այս համատեքստում Վլադիմիր Վարդանյանն էլ իր հերթին նկատեց. Մարդասիրական քայլերը սակարկման առարկա չպետք է լինեն ոչ հայկական, ոչ էլ ադրբեջանական կողմի համար։ Հումանիտար ոլորտում պետությունների գործակցությունը, հատկապես ռազմական գործողությունների ավարտից հետո, պետք է իրականանա ամբողջ ծավալով։ Անհետ կորածների պարագայում մենք մի հարց ենք բարձրացնում, եւ այդ հարցը բարձրացնում ենք բոլոր միջազգային հարթակներում։ Խոսքը վերաբերում է այսպես կոչված բռնի անհետացման դեպքերին, երբ առկա է վիդեո կամ ֆոտոնյութ, երբ մեր զինվորները հայտնվել են Ադրբեջանի վերահսկողության ներքո, այսինքն գերեվարվել են, բայց դեռևս չեն ստացել ռազմագերու կարգավիճակ, այնուհետև այդ անձանց վերաբերյալ ինֆորմացիան կորում է, եւ ասեմ, որ նաեւ ձեր խոնար ծառայի ջանքերով ԵԽԲ-ը ընդունված բանաձևերից մեկում, որը վերաբերում է վերջերս բռնի անհետացմանը, հատուկ դրույթ է նախատեսվել, որ այն դեպքերում, երբ որ զինվորը գերեվարվում է, բայց դեռ չի ստանում ռազմագերու կարգավիճակ, ինքը պետք է ամբողջությամբ պաշտպանվի եւ բռնի անհետացումները այդտեղ անընդունելի են։ Իսկ ընդդիմադիր պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրահամյանն էլ անհրաժեշտություն է տեսնում հրապարակելու 44-օրյա պատերազմի բոլոր զոհերի անունները։ Աբրահամյանի խոսքով ապրիլյան 40-օրյա պատերազմ ազմից հետո քաղաքական տարբեր ուժեր փորձել են ծանրացնել իրավիճակը, ներկայացնելով, թե այդ ժամանակ հայկական կողմը ունեցել է 100-ից ավելի զոհ, մինչդեռ իրականում նրանց թիվը 75-ն է։ Բոլոր զոհերի անուններն էլ հրապարակված են, իսկ ահա 44-օրյա պատերազմից հետո առ այսօր որևէ մեկը չի կարող արձանագրել պատերազմում զոհված բոլոր անձանց անունները արտացոլված են ընդհանուր ցանկում, թե ոչ։ Սա է այն հիմնական պատճառը, որ ժամանակի ընթացքում զոհերի թվերի հետ կապված անընդհատ խնդիրներ է առաջացնում։ Այս թեմայի հետ կապված վերջնական մենք ունենանք արդյունք այն ժամանակ, երբ 44-օրյա պատերազմի զոհերի անուն ազգանունները ամբողջությամբ կհրապարակվեն, եւ այդ ժամանակ արդեն իսկ բոլոր հարցերի պատասխանները կլինեն։ Նշենք, որ կառավարություն ազգային ժողով երեկվա հարց ու պատասխանի ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ 44-օրյա պատերազմի ընթացքում զոհված զինծառայողների եւ քաղաքացիական անձանց թիվը փետրվարի 9-ի դրությամբ կազմում է 3812 անձ, որից 3736-ը զինծառայող է, իսկ 76-ը քաղաքացիական անձ։ Ձյանա Դավթյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։